Մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք մարդու իրավունքների եվրոպական դատարանում ռազմագերիների շահերի ներկայացուցիչ Սիրանուշ Սահակյանի հետ, ով այս ողջ ընթացքում Արտակ Զեյնալյանի հետ զբաղվել է ռազմագերիների հարցերով։ Ողջույն տիկին Սահակյան, շնորհակալ ենք հարցազրույցի առաջարկը ընդունելու համար։ Բարև ձեզ։ Տիկին Սահակյան, թերևս այս պահին ամենակարևոր հարցերից մեկը ինչ նորություններ ունենք Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներից և քաղաքացիական անձանցից։ Հստակ պաշտոնական թվաքանակ գերեվարված անձանց առնչությամբ գոյություն չունի, ադրբեջանական կողմը ներկայացնում է այլ տվյալներ, Կարմիր խաչը հաստատում է այլ թվաքանակ, պետական մարմինները գործում են մեկ այլ խմբականակի հետ և իհարկե անհատական գործերի շրջանակներում մենք կարողացել ենք հաստատել գերեվարման այլ դեպքեր։ Ինչևիցե մեկ միասնական ճշգրտված և ընդունված քանակ գոյություն չունի։ Ռազմագերիներից բացի քաղաքացիական անձինք ևս ունենք մենք Ադրբեջանում գերեվարված, այս մասով ինչ ինֆորմացիա ունենք, ինչ տեղեկություն ունենք։ Այս պահին ունենք հաստատված դեպքեր 10-ից ավելի և կան բռնի անհետացածներ և չենք բացառում, որ դրանք ևս ունեն գերեվարվածների կարգավիճակ, ընտանիքի անդամները փաստում են տվյալներ, որ տեղահանման գործընթացում որոշ տարեցներ մնացել են գյուղում, սակայն հետագայում, երբ հայկական ներկայացուցիչները մուտք են գործել, չեն հայտնաբերել դիակներ և չեն գտել գյուղում, ինչը ևս խոսում է գերեվարման կանխարգացի մասին։ Այս պահին եվրոպական դատարանում ինչ գործեր ունենք, ինչ գործեր են ներկայացված և ինչ կա ձեր ձեռքի տակ այս պահին։ Այս պահին մենք ունենք շուրջ 40 գերեվարված անձի վերաբերյալ գործեր, դրանցից 3-ն են քաղաքացիական անձինք, մնացյալը ռազմագերիներ են։ Եվրոպական դատարանը արդեն շուրջ 35 գործով կիրառել է անհապաղ միջոց, կանխավարկած է կառուցել գերեվարման վերաբերյալ, նշված անձանց կյանքը վերցրել է հատուկ պաշտպանության ներքո և այս պահին փորձում է Ադրբեջանի կառավարությունից ստանալ տեղեկատվություն, ինչպես գերեվարվածների առողջական վիճակի, պահման պայմանների, այնպես էլ առաջիկայում պլանավորվող փոխանակման վերաբերյալ։ Միաժամանակ մենք ունենք արդեն իսկ ներկայացված վերջնական գանգատներ, շուրջ 6 ռազմագերու առնչությամբ արդեն ներկայացրել ենք հիմնական գանգատ, որտեղ Ադրբեջանի իշխանությունների կողմից այս ողջ ժամանակահատվածում կատարված խախտումներն են բարձրաձայնել, ընդ որում նշեմ, որ այդ խախտումների մի մասը իր մեջ բացահայտում է նաև ռազմական պատերազմական հանցագործության տարերը։ Տիկին Սահակյան, կխնդրեմ նաև ասել, թե ինչ է լինելու ռազմագերիների հետ վերադարձից հետո և եվրոպական դատարանում արդեն այդ գործերը ինչպես են շարունակվելու։ Գործերը չեն կորցնելու իրենց արդիականությունը, քանի որ այս ընթացքում ռազմագերիների բազում իրավունքներ խախտվել են, սկսած անմարդկային վերաբերմունքից, որոշ դեպքերում խոշտանգումներ, նաև անմարդկային վերաբերմունքի են արժանացել ընտանիքի անդամները, մենք ունենք անմիջականորեն ընտանիքի անդամների ահաբեկման դեպքեր, նաև հանրությանն են ներկայացրել գերեվարված անձանց, ստիպել են, որպիսի կատարեն արտահայտություններ, որոնք ամենևին էլ չեն արտացոլում գերեվարված անձանց մոտեցումները, մտքերը, դիրքորոշումները, առանձին պարագայում հրավիրվել է ասուլիս, հանրային հետաքրքրություն են գեներացրել, որոշ դեպքերում ենթարկել են ծաղրու ծանակի և ամենակարևորը այս համակարգված գործողությունների հետևում
ընկած է հակահայկական ատելությունը եւ անգամ պատերազմի պարագայում կան որոշակի կանոններ, բայց Ադրբեջանը միտված է եղել կոպտորեն խախտել նաեւ պատերազմի օրենքները միայն այն հիմքով, որ գործ ունի էթնիկ հայերի հետ։ Եվ այս հարցերը շարունակելու են գտնվել միջազգային հանրության ուշադրության կենտրոնում։ Այս պահին մենք չենք բարձրաձայնել կյանքի իրավունքի խախտման հարց, որովհետև ունենք կանխավարկած, որ Եվրոպական դատանի կողմից կիրառված անհապաղ միջոցները կծառայեն իրենց նպատակին եւ մենք կարողանանք երևարված անձանց ողջ ստանալ, սակայն եթե արձանագրվեն նաեւ երևարված անձանց կյանքի իրավունքի խախտումներ, անպայմանորեն բարձրաձայնվելու է նաեւ միտումնավոր սպանությունների հարցը, իսկ Ժնևյան կոնվենցիաները ուղղակիորեն նշում են, որ վիրավորված անձանց գերիների նկատմամբ միտումնավոր գործողությունները, նրանց միտումնավոր կյանքի ձրկելը համարվում են միջազգային հումանիտար իրավունքի լուրջ խախտումներ եւ դրանք պատերազմական հանցագործություններ են։ Ոչ մեր կողմից ներկայացվող գերիների պարագայում մենք արդեն իսկ ունենք արձանագրված դեպքեր, երբ դիակները գնդակահարված են, դրանք կատարվել են մոտ տարածությունից եւ նաեւ հետ մահու այլ տեսակի վնասվածքներ կան, ինչևիցե այս փորձագիտական եզրակացությունները եւս հիմնավորում են, որ անձինք ողջ են հայտնվել, ստեյության ունեցել են գերեվարվածի կարգավիճակ, բայց միտումնավոր գնդակահարվել են եւ ոչ թե ողջ են վերադարձվել, այլ վերադարձվել են դիերը։ Եվ նաև հայկական շրջանակներում տարածվեց տեսանյութ, Զանգիլանում հայ զոհված զինծառայողների դիակներ էր եւ ուշադրությամբ հետեվելուց հետո մենք հասկացանք, որ վերջին 4 զինծառայողների ձեռքերը կապված էին մեջքի հետևում, եւ եթե մենք համադրում ենք սրանք այլ փաստերի հետ, ապա տեսնում ենք, որ խոշտանգված եւ սպանված զինծառայողներ են եւ իրենք իսկապես ողջ են հայտնվել ադրբեջանական զինվաճուժերի հսկողության ներքո։ Տիկին Սահակյան, այս ընթացքում ողջ հայությունը փորձում է ինչ-որ կերպ աջակցել ռազմագերիների հետ վերադարձի համար կամ այլ տարբեր միջոցներով, այդ թվում նաև Արևմտյան Հայաստանի Հայերի Կոմիտեն փորձում է աջակցություն ցուցաբերել, իհարկե նաև դիմել Եվրոդատարան, այս մասով տարբեր մարդիկ կամ կազմակերպություններ կամ կառավարման մարմիններ ինչպես կարող են դիմել, կա որոշակի process, որը որ պետք է ընթանա։ Նախ կամ միջպետական գանգատ Հայաստան ընդդեմ Ադրբեջանի եւ Հայաստան ընդդեմ Թուրքիայի, եւ իհարկե կա հնարավորություն, որ յուրաքանչյուր հայ զոհի իրավունքների հարցով գանգատ ներկայացվի անհատական արդեն գանգատի շրջանակում մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Շատ կարևոր է, որ այս գործընթացը լինի համակարգված, որտեղ միջպետական գանգատի արկայության պայմաններում, եթե երկու տարբեր գանգատների առարկան նույնանա, դրանք կարող են վնասել ընթացակարգերին, ուստի համաձայնեցված գործելակերպը անհրաժեշտ է ավելի արդյունավետ գործելու եւ մեծ արդյունքներ ամրագրելու տեսանկյունից։ Եվ մենք այս պահին զբաղվում ենք այն խնդիրներով, որոնք բացահայտում են ոչ միայն մարդու իրավունքների կոպտագույն խախտումներ, այլ իրենց հետևում ունեն պատերազմական հանցագործություններ։ Մեր նպատակն է, որ այդ դեպքերը ոչ միայն փաստագրվեն ներպետական իրավապաշտպանական կառույցների կողմից, այլ որպես հիմնավոր գործեր իրավական ընթացակարգերով ներկայացվեն մարդու իրավունքների դատարանում, հաստատվեն այդ դատարանի կողմից, եւ նույն դատարան եւ միջազգային կառույցները պահանջատեր լինեն, որպիսի իրենց կողմից հաստատված դեպքերով ադրբեջանական պետությունը եւ դրա բարձրագույն պաշտոնատար անձինք պատասխանատվություն կրեն իրենց կողմից գործած ոչրագործությունների համար։ Կարևորագույն խնդիր կա նաեւ գույքային փոխհատուցումների մասով։ Մենք ունենք բռնի տեղահանված անձինք,
Եվ այս անձինք զրկված են իրենց հայրենիքում բնակվելու, վերադառնալու հնարավորությունից, զրկվել են տնից, արժանավայել սոցիալական կյանք վարելու հնարավորություններից, եւ այս գույքային պատասխանատվության հասցեատերը եղել եւ պետք է մնա Ադրբեջանը։ Այստեղ մենք գործ ունենք 100 հազարավոր հայերի հետ, հասկանալի է, որ առանձին անհատներ հնարավորություն չունեն ողջ ծավալով այս բեռը գրել, ուստի կարող ուժերի համախմբման եւ նրանց աշխատանքների համակարգման անհրաժեշտություն գոյություն ունի, որպեսզի բոլոր խմբերի դեպքերը ուսումնասիրվեն, փաստագրվեն, ձևավորվի անհրաժեշտ ապացուցական բազա, ստանան աջշաչ իրավական աջակցություն եւ այս խնդիրները ներկայացվեն միջազգային բոլոր հնարավոր հարթակների։ Տիգին Սահակյան, պատերազմի սկզբից ի վեր քանի դեպք ենք ունեցել գերեվարված անձանց, քաղաքացիական անձանց և ռազմագերիների վերադարձի, և այս մասով ինչ է եղել մարդու իրավունքների եվրոպական դատարանում, այսինքն ինչ գործընթացներ են ընթացել։ Այս պահին մենք ունենք ընդամենը 1 քաղաքացիական անձի վերադարձ, տարեց կինը, որը նաև վկայություն տվեց այնտեղ պահվելու պայմանների և նաև իր ներկայությամբ առանձին հայ ռազմագերիների սպանության առնչությամբ։ Մենք ունենք միջպետական և անհատական գանգատի շրջանակներում շուրջ 60-ից ավել հաստատված դեպքեր, որոնք նաև եվրոպական դատարանի հսկողության ներքո են գտնվում, բայց ունենք նաև տեղեկատվություն, որ գերեվարված անձանց թվաքանակը ավելին է, գերազանցում է 100-ը, մեր ձեռքի տակ եղած փաստաթղթերը խոսում են գերեվարման օգտին, փորձում ենք հավելյալ ստուգողական գործողությունների արդյունքում լրացնել ապացուցական բազան, և այդ աշխատանքները ավարտին հասցնելուց հետո փորձելու ենք նաև այդ դեպքերը ներկայացնել։ Վերադարձի առումով տեղաշարժերը էական չեն, և այստեղ սպասում կա, որ դրանք պետք է արագ կազմակերպվեն, քանի որ յուրաքանչյուր օրը և ժամը կարող է իրոք արժանալ մարդկային կյանքեր։ Մեր գերեվարված անձին գտնվում են թշնամական միջավայրում, որտեղ մարդու իրավունքները արժեք չեն, և իրենց արժեքաբանության մեջ հումանիզմը ևս ընկած չէ, և ցանկացած աղետալի զարգացում պետք է կանխատեսելի լինի։ Տիգին Սահակյան, այս պարագայում գերեվարված զինվորների կամ քաղաքացիական անձանց հարազատները ինչ քայլեր կարող են անել, գուցե ապացուցողական փաստաթղթեր փորձեն հավաքել կամ վիդեո տեսահոլովակներ փորձեր գտնեն և դրանք ներկայացնեն, ում ինչ է լինելու դրանից հետո, և այս պահին արդեն իսկ գերեվարվածների հարազատները ինչպես պետք է վարվեն։ Գերեվարված անձանց հարազատները իրենցից կախված ամեն ինչ անում են, և հավատացեք, շատ ավելին են անում, քան կարող էին անել մասնավոր անձինք, այդ թվում տեղեկատվության ճշգրտման առումով։ Հաճախ իրենք ականատեսներին հանդիպելով ավելի մեծ տեղեկատվության կարող են դառնում, քան քնչական մարմինները, բայց ես չեմ կիսում այն մոտեցումը, որ այս բեռը պետք է թողնել ընտանիքներին, նախ ցավը, անորոշությունը, տառապանքները անհամեմատ մեծ են, և չպետք է մոռանանք, որ մենք բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, քաղաքացիությունը դա ընդամենը որոշակի իրավաքաղաքական կապի հռչակում չէ, դա նաև հանձնառություն է, որ եթե մեր իրավունքները խախտվեն հատկապես այլ պետությունների կողմից, մենք մեր հետևում ունենալու ենք երկիր, ունենալու ենք իշխանություն։ Ընտանիքի անդամները տեսանյութերը ուսումնասիրում են, որքան էլ որ տառապալից լինի այդ դեպքերը տեսնելը, մենք ևս մշտապես մոնիտորինգ ենք իրականացնում ադրբեջանական սոցիալական հարթությունում, որպեսզի ի հայտ բերենք դեպքեր, բայց բեռը և պատասխանատվությունը պետք է դնել Հայաստանի իշխանություններին, վերջիններս արդեն իսկ քաղաքական հարթակում
Եռակողմ հարթակ ունեն, որտեղ կարգավորում են տարածքների հանձնման խնդիրները, այս մասով կարծես թե խիստ օպերատիվ են, չեն խորշում սեփական քաղաքացիներին անհարմարություններ պատճառելուց, ավելի նախատեսել են խիստ անիրատեսական ժամկետներ, երբ անձինք չեն կարողանում անգամ արժանապատվորեն լքել իրենց զգույքը, ուստի կարծում եմ նույն այս հարթակում, երբ որ ադրբեջանական շահերը սպասարկող լուծումներ են տրվում, պետք է գործեն ավելի պրոակտիվ, բանակցությունների օբյեկտ լինելուց վերածվեն բանակցությունների սուբյեկտի և կարողանան այս հումանիտար խնդիրը լուծել։ Հայաստանի իշխանությունները պարտվել են բոլոր հարթակներում, տվել են մաքսիմումը, որը կարելի էր երևակայել։ Միակ բանը, որը կարող են այս ամոթալի համաձայնությունից ձեռք բերել, դա ողջ մնացած հայ գերեվարված անձերի վերադարձն է, դրանցից յուրաքանչյուրի կյանքը խիստ կարևոր է մեզ համար, ուստի պետք է գտնվեն պրոակտիվ պահանջատեր, և այդ նույն հարթակում սկզբունքորեն դնեն օր առաջ հայ գերեվարված անձանց վերադարձի խնդիրը։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար, Տիկին Սահակյան։ Շնորհակալ եմ նաև հրավերքի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք մարդու իրավունքների եվրոպական դատարանում ռազմագերիների շահերի ներկայացուցիչ Տիկին Սիրանուշ Սահակյանի հետ։ Կհանդիպենք։